Զորամասի կազմավորման օրը փետրվարի 2-ին զորամիավորման ու զորամասի հրամանատարական կազմը, տեղական ինքնակառավարման մարմինների ներկայացուցիչները, վետերաններն ու հյուրերն առաջին հերթին հարգանքի տուրք մատուցեցին եւ ծաղիկներ խոնարեցին 44-օրյա եւ առաջին արցախյան պատերազմների հերոսների ուժակոթողներին։ Խորհրդանշական օրը զորամասի շարահարապարակում էին նաեւ նորակոչիկները։ Զինվորական երկու տարիների թերևս ամենակարևոր դրվագը երթման արարողությունը նրանց համար առավել կարժևորվի։ Նրանք երթվում են անձնավիրաբար ծառայել հայրենիքին Զորամասի կազմավորման 30-րդ տարեդարձի օրը։ Երրորդ առանձին մոտորաձիգային գունդը հանդիսանում է մեր պատրաստված գնդերից մեկը, որ իր առաքելությունը կատարում է եւ արարողագործունեության մեջ, մարտական պատրաստության, մարտական հերթապահության մեջ, մարտական խնդիր կատարելով բանակային կորպուսի պատասխանատվության գոտում, իհարկե անհրաժեշտ դեպքում նաեւ մարտական խնդիրներ են իրականացում գնդի ստորաբաժանումները նաեւ զինված ուժերի այլ օպերացիոն ուղղություններում։ Անկախացած Հայաստանի առաջին պաշտպանության նախարար Վազգեն Սարգսյանի 1992 թվականի փետրվարի 2-ի հրամանով Վանաձոր քաղաքում սկսեց կազմավորվել առաջին մոտոհրաձգային գունդը։ 2001-ի հունիսի 20-ից գունդը կրում է Դրաստամատ Կանայանի անունը։ 30 փարահեղ տարիների ընթացքում գունդը ղեկավարել են 15 հրամանատարներ, որոնցից յուրաքանչյուրն իր նշանակալի ներդրումն է ունեցել գնդի կայացման գործում։ Զորամասը ունի փառավոր ուղի անցած ճանապարհ եւ այսօր մեզ բոլորից մնում է որպեսզի կարողանանք այդ անցածը մեզ փոխանցածը կարողանանք պահել, զարգացնել եւ փոխանցել մեզանից հետո։ Շնորհավորում եմ մեկ անգամ եւս մեր անձնակազմին, ցանկանում խաղաղություն, հաջողություն, փառք ու պատիվ մեր զորամասի կազմավորման հիմքում կանգնած մարտիկներին, զինծառայողներին, սպաներին, ովքեր կարողացել են այս ամեն ինչը փոխանցել, հասցնել մեզ։ Առաջին մոտոհրաձգային գունդը չէր կարող անմասն մնալ հայրենիքի ազատագրման եւ պետական սահմանների պահպանության համար մղվող մարտական գործողություններից։ Դեռևս կազմավորման փուլում գտնվող զորամասի անznազող անznակազմը անմիջապես մեկնեց ռազմի դաշտ, որտեղ պետք է փառքով պսակեր հայ զինվորի ու զորամասի անունը։ 1992-ի մարտ-հուլիս ամիսներին գունդը մասնակցել է Տավուշի շրջանի սահմանամերձ գոտու ինքնապաշտպանական, իսկ օգոստոսին Արծվաշենի մարտերին։ 1993-ին եւ 94-ին գունդը մասնակցել է Քարվաճարի շրջանի ազատագրմանը եւ նոյեմբերյանի սահմանների ինքնապաշտպանության մարտերին։ 2016-ից գունդն անցել է հիմնականում պայմանագրային զինվորական ծառայության ու միաժամանակ մարտական հերթապահությունը իրականացրել բանակային զորամիավորման պահպանության գոտում, նոյեմբերյանի ու Տավուշի շրջանների հայ-ադրբեջանական պետական սահմանի ողջ երկայնքով։ 2021-ի մայիսից գնդի ստորաբաժանումները սկսել են մարտական հերթապահություն իրականացնել Սյունիքի, Գորիսի ու Սիսիանի պետական սահմանի երկայնքով, մասնավորապես Իշխանասարի մարտական դիրքերում։ Գնդի ստորաբաժանումները ՀԱՊԿ շրջանակում բազմիցս մասնակցել են միջազգային զորավարժությունների եւ մշտապես աչքի են ընկել իրենց մասնագիտական ունակություններով։ Դրանցից վերջինը 2021-ի սեպտեմբերին տեղի ունեցած Արևմուտքի 2021 համատեղ ռազմավարական զորավարժանքն էր, որի հրամանատարական եւ ղեկավար կազմն այն համարեց կայացած եւ փաստեց, որ բոլոր երկրների զինված ուժերի ներկայացուցիչները, այդ թվում հայ զինծառայողները, գործել են գերազանց, արձանագրել բարձր արդյունքներ։ Մարտական խաղաճ առաջին աստիճանի իշխանության ասպետ զորամասի հրամանատարի մարտական հերթապահության գծով տեղակալ փոխգնդապետ Տարոն Քոչարյանը երկար տարիներ է ծառայում այս զորամասում։ Տարբեր զորախմբերի կազմում եղել է Ռուսաստանում, ապա ղեկավարել Ղազախստանում խաղաղապահ առաքելության մեկնածորախումբը, ինչպես նաև 44-օրյա պատերազմի մասնակից է։ Ամենահետաքրքիր փուլը հաշտի հրամանատար եղած ժամանակաշրջանն է, որտեղ որ արդեն ձևավորվում է որպես սպա, քո մտահորիզոնդ որպես սպա ձևավորվում է արդեն որպես կյանքի ուղու շարունակություն, դու արդեն քեզ զգում ես, որ քո ամբողջ կյանքում պետքա ծառայես։ Գունդն ակտիվորեն մասնակցել է նաև վերջին տարիների մարտական գործողություններին՝ 2020-ի հուլիսյան մարտերին եւ 2021-ի 44-օրյա արցախյան պատերազմին։ Գնդի հրամանատարի գլխավորությամբ ստորաբաժանումները Արցախ են մեկնել եւ մասնակցել մարտական գործողությունների Ջրականի, Մատաղիսի, Հադրութի, Կարմիր շուկայի, Ասկերանի ուղություններում։ Վիրավորվել եմ Մատաղիսի մատույցներում մարտական գործողությունների ընթացքում հրամանատարական դիտակետում ինձ հետ եղել են իմ տեղակալ մայոր Վաշինգտոն Եսայանը եւ ինձ որպես ուժեղացված իմ գումարտակին որպես ուժեղացված միջոց հակատանկային դիվիզիոնի հրամանատար փոխգնդապետ Հովսեփյան Արտուրը, որոնք նույն արկի պայթյունից երկուսն է զոհվել են, ես վիրավորվել եմ ոտքի հատվածում, ոտքի մեջքի ձերքի հատվածներում ականաբեկորային վիրավորում եմ ստացել, այս Փառք Աստծո Այսօր շարքում եմ Մարտական գործողությունների ողջ ընթացքում իրենց հմուտ նախաձեռնություններով ուխի զախությամբ աչքի են ընկել բոլոր ստորաբաժանումները։ Մասնավորապես մայոր Հովանես Ասլանյանը օրերս է նշանակվել գումարտակի հրամանատար։ Արցախի հանրապետության նախագահի հրամանագրով արժանացել է արիության համար մեդալի։ Պատերազմում վիրավորվել է, սակայն ոտքի է կանգնել ու նույնպես շարքում է։ Առաջի հերթին պետք է որ մեծ պատասխանատվությամբ ու մեծ պատվով կրեմ այս պաշտոնը, իմ արժեվ դրված բոլոր խնդիրները կատարեմ գերազանց ու անցած թե գումարտակի հրամանատարների, թե զորամասի հրամանատարների անցած ճանապարհ այդ գումարտակի դրած հիմքը, որ ավելի ամրացնեմ, ավելի զարգացնեմ, ավելի ամուր պահեմ գումարտակը։ Գնդի համար մարտահրավերները շարունակվեցին նաև 2021-ի նոյեմբերին։ Սիսյանի դիրքերում մարտական հերթապահության իրականացման ընթացքում նոյեմբերի 16-ին թշնամու հետ բախումը վերածվեց մարտական գործողությունների։ Հակառակորդն անցել էր հարձակման, սակայն ժամեր տևած մարտերի ընթացքում անձնակազմի խիզախության, հրամանատարության հմուտ ղեկավարման և դիպուկ հարվածների շնորհիվ կասեցվեց հակառակորդի առաջխաղացումը։ Ցավոք 2020-21 թվականների մարտական գործողությունների ընթացքում գնդի 100-ից ավելի զինծառայողներ ստացան հրազենային ու բեկորային վիրավորումներ։ Իսկ 4 տասնյակ ազգի նվիրյալներ հերոսաբար զոհվեցին մարտի դաշտում։ Զավեն Մաթևոսյան, Արամ Սիմոնյան, Զինուր։